Բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միանում են Pan-Armenian հեռուստաալիքին, սա Բարի լույս հայրն է եւ գեղեցկուհիներից այսօր ինձ միանում է Ինան։ Բարի լույս Ինան։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս մհեր, արդեն ես կարոտել եի ձեզ։ Մենք եւս հասցրել ենք ես կարոտել, բայց քո միացումները եւ ռեպորտաժները մեր եթերում այդ կարոտը փարատում են։ Շատ բարի, ես փորձեմ որպեսի կարոտով չմնանք։ Շատ լավ, իսկ մենք հիշեցնենք նաեւ մեր հաղորդման գործընկերն Enrich Financial ընկերությունը, որն առաջարկում է վերականգնել ձեր կրեդիտ պատմությունը։ Եթե իհարկե դրա կարիքը կա։ Այսօրվա եթերի համար մենք պատրաստել ենք օրվա լրահոսը, ամենահետաքրքիր տեղեկություններն ու բացառիկ տեսանյութեր։ Միաժամանակ այսօր հյուրերով լի աղավար է լինելու, այնպես որ մնացեք մեզ հետ անոնցից անմիջապես հետո մենք կվերադառնանք հյուրի հետ։ Մնացեք մեզ հետ։ Դիտեք այսօր Բարի լույս հայերի եթերում։ Եվրատեսիլ 2016-ին Արցախի դրոշը պարզած երկչուհի Իվետա Մուկուչյանը հունական հեռուստաալիքին տված հարցազրույցի ընթացքում ճակատագրական սխալ է անում եւ Լեռնային Ղարաբաղն անվանում Ադրբեջանի պատմական տարածք։ Nagorno Karabakh it's in the territorium of Azerbaijan, but it's a second republic of Armenia, but it's still on the ground of Azerbaijan. Hillary Clinton-ը տատանվող նահանգներում 5%-ով առաջ է անցել Donald Trump-ին։ Հենրիխ Մխիթարյանը տեղափոխվում է Manchester United։ Բաց մի թողեք նաև անհատական մարտի այսօրվա խորհուրդները։ Հայաստանում վերջին հրաժեշտ են տվել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանին։ Բարի լույս հայերի բացառիկ տեսանյութ Օֆելիա Համբարձումյանի վերջին հարցազրույցը։ Եվ որպեսզի երկը հարատևի դարեդար։ Ինչպես նաև մտերիմները խոսում են հայ երկի մեծ նվիրյալ Օֆելիա Համբարձումյանի մասին։ Մարդկանց հասնող մանուկ բնավորությամբ եւ մի մասնագետ Թաքուհի երկչուհի, որը իմ մայրն էր, էլ դրանից երշանիկ բան որը կարող է լինել։ Քիմ Քարդաշյանը դստեր տարեդարձը Դիսնեյլենդում է նշել, ինչպես նաև Հոլիվուդյան այլ նորություններ այսօրվա մեր եթերում։ Եվ այսպես այս ամենի մի մասն է ինչ այսօրվա մեր եթերում սպասվում, այնպես որ առաջիկա 1 ժամ 40 րոպեները մեր եթերում լինելու է հագեցած ինֆորմացիայով եւ հետաքրքիր հյուրերով լի։ Իսկ հյուրերին ընտրելիս մենք փորձում ենք մշտապես նաեւ հետաքրքիր թեմաներ արծարծել ու քննարկել մեր տաղավարում։ Մենք սովորաբար անդառնում ենք նաեւ համայնքի մշակութային կյանքին եւ այսօր մշակութային է լինելու մեր զրույցը։ Մեր տաղավարում է Հայաստան մշակութային կենտրոնի հիմնադիր Արման Վարդանյանը, ով այն հիմնել է բնականաբար նաեւ իր կնոջ Նաիրայի օգնությամբ։ Բարի լույս, ինչպե՞ս եք։ Բարի լույս։ Բարի լույս ձեզ, բարի լույս, շատ լավ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ հրավերքի համար։ Ասեմ, որ շատ հաճելի տաղավար է, շատ առավոտյան էսպես։ Պոզիտիվ դրամատուրգ։ Այո, շատ պոզիտիվ դրամատուրգ։ Դա կախված է նաև ձեզ դրամատուրգից, որտեղ այն անմիջապես նաև փոխանցվեց մեզ։ Դուք գործ ունեք արվեստի հետ, գործ ունեք դերահասների, երիտասարդների հետ եւ դրամատուրգությունը շատ կարեւոր հանգամանք է այդ դեպքում։ Երբ է սկսվում ձեր օրը, ինչպես է կարողանում մշտապես լավ դրամատուրգություն ունենալ, եթե դա այդպես է։ Շատ բարի, Մեջան։ Նախ ասեմ, որ օրը մեր սկսումը, եթե գործնական վերցնենք, ավելի երեկոյան ժամերին, որովհետեւ առավոտյան երեխաները միշտ դասի եւ տարբեր առիթներով, հետո արդեն մենք սկսում ենք մեր աշխատանքը երեկոյան։ Բայց դրամատուրգությունը առավոտյան լինում է շատ բարձր, իհարկե, երբ որ պետք է գնանք ուրեմն երեկոյան աշխատանքի, երբ որ բոլորը վերադառնում են տուն, այնպես որ մեր գործը սկսում է ավելի ժամը 4-ից հետո։ Երեխաների հետ աշխատելուց, այո, միանշանակ պետք է դրամատուրգությունը լինի բարձր, ինչը որ մենք փորձում ենք հնարավորինս փոխանցել իրենց երեխաներին, ծնողներին, բոլորին, ովքեր որ հաճախում են մեր կենտրոնները։ Կարծում եմ, որ բոլորին կհետաքրի այն հարցը, թե ինչով եք դուք զբաղվում եւ ինչ եք ուսուցանում երեխաներին։ Հիմնականում բնականաբար բոլորը տեղյակ են Փարի ձեր մասնագետ լինելուց եւ մեծ նվաճումներից այդ ոլորտում, բայց Հայաստանի մշակութային կենտրոնը նաեւ այլ ոլորտներ է ուսումնասիրում։ Լավ, ուրեմն մի փոքր պատմեմ մեր մասին։ Ուրեմն Հայաստան Պարարվեստի կենտրոնը հիմնադրվեց 1997 թվականին։ Ես եւ կինս միասին ԱՅՌ-ի հետ մենք ուրեմն հիմնադրեցինք մեր կենտրոնը, որտեղ երկար տարիներ աշխատելով, դե իհարկե բավականին շատ գործունեությամբ, համերգներով, շրջագայություններով կարողացանք ուրեմն միջև 2013 թվականը կոչվում էր Հայաստան Պարարվեստի կենտրոն։ Ուրախությամբ ասեմ, որ մեր տղաները, բայց ավելի շատ Տիգրանը, մեծ տղան, ավելի ընտրեց Փարի ասպարեզը,
եւ գտնվելով այդ ընթացքում Հայաստանում սովորում էր դպրոցում, հետո ընդունվեց Հայաստանի պարարվեստի, ուրեմն Հայաստանի մանկավարժական համալսարանի պարարվեստի բաժինը, եւ ուրախությամբ ասեմ, որ ավարտեց այն 2013 թվականին եւ տեղափոխվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Անկեղծ ասած, ինչի միջև 13 թվականը, որտեղ դրանից հետո վերանվանվեց Հայաստան մշակույթի կենտրոն, եւ միտքը գաղափարը շատ շուտվանից կար ինձ մոտ, ուղղակի դա հնարավոր չէր իրականացնել մենակով, այսինքն նաեւ այդ միասին լինելով դասարանում եւ միաժամանակ տարբեր ուրեմն առիթներով, ուրեմն Տիգրանի գալուց հետո մենք կարողացանք այդ ամենը իրագործել, եւ 2013 թվականից հետո վերանվանվեց Հայաստան մշակույթի կենտրոն, ինչի, որովհետեւ մեզ մոտ հիմա չունենք միայն պարի մասնաճյուղեր, այլ ունենք արվեստի գրեթե բոլոր տեսականին, այսինքն եւ երաժշտական առումով, եւ գործիքների առումով, եւ պարարվեստի տարբեր ուրեմն ճյուղերով, եւ հայոց լեզվի դասավանդությամբ, նկարչությամբ, տարբեր Ինչպես եք ընտրում այն մասնագետներին, ովքեր պետք է դասավանդեն ձեր մշակութային կենտրոնում, եւ նրանց անունները, եթե դա հեռուստատեսողներին ինչ-որ բան կասի։ Շատ բարի։ Ուրեմն, պարի հետ կապված կարող եմ ասել, որ հիմնականում մեզ մոտ աշխատում են մեր աշակերտները, այն նվիրյալները, ովքեր որ երկար տարիներ մեզ հետ միասին գտնվելով նույն կենտրոնում աշխատել են, սովորել են, հիմա արդեն նրանք կարողանում են դասավանդել, իհարկե մեր օգնությամբ, մեր աջակցությամբ, եւ հիմնական մասը պարի ստանձնել է տղաս, ինչպես ասացի, Տիգրանը, իսկ տարբեր մասնագետներին ընտրելով դա շատ հետաքրքիր է, իմիջիալոց մեզ մոտ այնպես է ստացվել, որ բոլորը, անկեղծ եմ ասում, բարձակարգ մասնագետներ են, բարձրաստիճան, այսինքն ավարտած Հայաստանում, եւ երկի հետ կապված, եւ դաշնամուրի, եւ նկարչության անուններ իհարկե կարող եմ տալ, ուրեմն հերթով փորձեմ նշել, Միս Նիկան, Միս Նունեն, դաշնամուրի եւ երկի դասատները, Արմեն Շուշանյան, ճանաչված նկարիչ, արվեստագետ, Կարո Սարաֆյան, գիտարի, բոլորը ճանաչում են գիտարի, այո, վարպետ։ Հետ պարզ է, որ այդ անունները շատերին շատ բան կասեն, եւ պարզ է, որ իրենց երեխաներին կարող են վստահել մարդիկ, պրոֆեսիոնալներին եւ մասնագետներին։ Սփյուռքում հատկապես շատ կարեւոր է հայապահպանության հայկական մշակույթի քարոզումը եւ պահպանումը, եւ այդ առումով նման կենտրոններ, ինչպիսիք օրինակ Հայաստան արվեստի կենտրոնը, շատ կարեւոր առաքելություն են անում։ Գուցե առաջին հայացքից թվում է, որ դուք պարզապես որևէ գործով եք զբաղված, բայց իրականում դա ավելի գաղափարական ենթատեքստ ունի։ Այդ մասին ձեր կարծիքը։ Շատ բարի։ Ուրեմն ենթատեքստ չկա, զուտ զբաղվում ենք հայրենասիրությամբ, երևի կարելի ասել, արվեստի մեջ կրթելով մեր երեխաներին, տալով այն ամենը, ինչ որ մենք կարողացել ենք ձեռք բերել, վաստակել այս տարիների ընթացքում, գտնվելով Հայաստանում, հետագայում արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում կնոջս հետ միասին, եւ այն բոլոր մասնագետները, ովքեր որ աշխատում են մեզ մոտ, աշխատում են մի առաքելությամբ, որ դաստիարակեն հայ երեխաներին, հայապահպան, ուրեմն այս գործունեությունը կարողանում ենք նաեւ մեզ մոտ ծավալել, եւ իհարկե ամբողջ այս ամենի իմաստը հիմնականում երեխաներին պահել հայ, մեծացնել, իհարկե մեզ մոտ, անկեղծ ասեմ, չկա տենց մոտեցում, միշտ փորձում ենք երեխաներին դաժե հայերեն խոսելու ընդունակությունը, իրենք որ մտնում են դպրոց, կենտրոն, մեզ մոտ հիմնականում արգելում է անգլերեն խոսել, որովհետև իրենց առօրյայում արդեն ամեն ինչ անգլերեն է, եւ լինելով մեր կենտրոնում փորձում ենք հնարավորինս երեխաներին, որ հայերեն խոսելով, ուրեմն, այո, դա շատ կարևոր է։ Արվեստի ամենատարբեր բնագավառները, հատկապես 100-ամյա տարելիցի հետ կապված ցեղասպանության ամենատարբեր միջոցառումներ իրականացրեցին, պարի լեզվով արդեն Հայաստան արվեստի կենտրոնը իր ասելիքն ասաց։ Ես առաջարկում եմ դիտել նաև տեսանյութը, որից հետո կվերադառնանք այն քննարկելու համար։ We'll be right back.
Ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված չսպիացած վերքերի մասին պատմող պարային ներկայացումներ, նրանից մի հատված էր մեր եթերում, որը պատրաստել էր Հայաստան արվեստի կենտրոնը, շատ կարճ կխնդրենք մեկնաբանել, թե ինչ արձագանք այն գտավ և որքան ժամանակ էր պահանջվում այն պատրաստելու համար։ Արձագանքը մենք հետո տեսանք, այսինքն ներկայացումից հետո, ասեմ, որ ամբողջ ներկայացումը ստեղծվել է տղայիս կողմից, սա մի հատ մեծ աշխատանք էր իր համար և նաև քննություն իր համար նաև, ինքը երկար տարիներ մտածել էր 100-ամյակի հետ կապված, ինչ-որ բան կատարել, մի բան, որը նախատիպը չէր ունեցել, և իհարկե մենք էլ որոշակի փորձեցինք օգնել, բայց հնարավորինս ինքը այդ ամբողջը արեց Տիգրանը միայնակ, և ասեմ, որ իսկապես նախատիպը չէինք տեսել մենք էլ բոլորս, որտև պարային ներկայացում պարի լեզվով ցեղասպանությունը իհարկե շատ բարդ աշխատանք էր, և դա ամբողջական տևեց 1 տարի իրականացնելու համար, ոչ թե միայն ֆիզիկապես, այլ կարող եմ ասել բոլոր երեխաները մտովի ամեն դասին փորձից առաջ իրենց ինչ-որ ձևով թեորիապես ուրեմն դասեր, այո, տեղափոխում ենք ցեղասպանության այդ ամբողջ այդ տրամադրության մեջ, որ իրենք կարողանան ոչ միայն պարել, այլ զգալ այդ ամբողջը, և իհարկե կարող եմ ասել, ովքեր որ եղել են ներկայացմանը, անկեղծ ասած բոլորը հուզվել են գրեթե ամբողջ ներկայացման ժամանակ, ես ինքս նույնպես այդքան տեսնելուց հետո, և իրոք կարամ ասեմ, որ ստացվեց այդ ամբողջը իրականացնել և տալ ժողովրդի դատին։ Շնորհակալություն Գովազդից անմիջապես հետո, մենք վերադառնանք Արման Վարդանյանի հետ զրույցին, մնացեք մեզ հետ։ Անմիջապես Գովազդից հետո մենք վերադառնում ենք, որպեսզի քննարկենք top թեմաները, մնացեք մեզ հետ։ Եվրատեսիլ 2016-ին Արցախի դրոշը պարզած երկչուհի Իվետա Մուկուչյանը հունական հեռուստաալիքին տված հարցազրույցի ընթացքում ճակատագրական սխալ է անում և Լեռնային Ղարաբաղն անվանում Ադրբեջանի պատմական տարածք։ Nagorno Karabakh it's in the territorium of Azerbaijan, but it's the second republic of Armenia, but it's still on the ground of Azerbaijan. Hillary Clinton-ը տատանվող նահանգներում 5%-ով առաջ է անցել Donald Trump-ին։ Հենրիխ Մխիթարյանը տեղափոխվում է Manchester United։ Բաց մի թողեք նաև անհատական մարտի այսօրվա խորհուրդները։ Հայաստանում վերջին հրաժեշտ են տվել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանին։ Բարի լույս հայերի բացառիկ տեսանյութը Օֆելիա Համբարձումյանի վերջին հարցազրույցը։ Եվ որպեսզի երկը հարատևի դարեդար։ Ինչպես նաև մտերիմները խոսում են հայ երկի մեծ նվիրյալ Օֆելիա Համբարձումյանի մասին։ Մարդկանց հասնող մանուկ բնավորությամբ և մի մասնագետ թաքուհի երկչուհի, որը իմ մայրն էր, էլ դրանից երշանիկ բան որը կարող է լինել։ Քիմ Քարդաշյանը դստեր տարեդարձը Դիսնեյ Լենդում է նշել, ինչպես նաև Հոլիվուդյան այլ նորություններ այսօրվա մեր եթերում։ Եվ այսպես մենք վերադառնում ենք տաղավար և շարունակում ենք զրուցել Հայաստան արվեստի կենտրոնի հիմնադիր Արման Վարդանյանի հետ։ Մենք տեսանք նաև Գովազդում, որ ձեզ մոտ կան երաժշտական հայկական գործիքների դասավանդման կուրսեր, խոսքը դհոլի մասին է և այլն, կխնդրենք ավելի մանրամասն ասել, վստահ եմ արդիկ հետաքրքրված կլինեն։ Սա նորություն է, ես։ Այո, ուրախությամբ։ Ուրեմն ասեմ, որ վերջերս այդ միտքը ծագեց նաև ունենալ տարբեր երաժշտական գործիքներ, անկեղծ ասեմ, ես երբևիցե չեմ իմացել, որ մեր այս համայնքում նման դեպք է եղել, այսինքն դհոլի դասարան ունենալու, իմիջիայլուց ասեմ շատ-շատ ցանկացողներ կան տարբեր քաղաքներից, բայց ինչ ասեմ, դժբախտաբար միայն Նորթ Հոլիվուդի մեր կենտրոնում է գործում այդ դասարանները, դհոլը մեզ մոտ դասավանդում է սևակը, սա անհատական մոտեցում չէ, այլ խմբակային, դա է ուզում նշել, որտեվ երեխաները միասին են ուրեմն այդ գործիքի գաղտնիքներին տիրապետում, ունենք նաև կլարնետի, դուդուկի դասարաններ, անհատական, Արտակ Կոստանդյանի ուրեմն ղեկավարությամբ ինքն է ստանձնել այդ պաշտոնը մեզ մոտ դասավանդելու, դե ինչպես ասեցի, գիթարի Կարո Սարաֆյան,
ունենք նկարչության դասաներ, հայոց լեզվի գրականության դասարաններ։ Իսկ դուք կարող եք հիշել ձեր սաների քանակը, ինչքան սաներ ունեք։ Ճիշտ ասած, անկեղծ եմ ասում, ուղղակի չգիտեմ կոնկրետ ինչքան, որտեղ մեզ մոտ միշտ ունենք ընդունելություններ, լինում են դեպքեր, որ երեխաները ինչ-որ առիթներով ծնողները տեղափոխում են տարբեր քաղաքներ, մոտավորապես 400-ից ավել սաներ ունենք մեզ մոտ։ Բավականին լուրջ թիվ է մեր համայնքի համար, կարծում եմ, իսկ տարածքային որտեղ է գտնվում, եթե մարդիկ հանկարծ ուզենան ձեզ դիմել, տեսնել կամ ձեզ հետ Ես հիմնականում մեր մասնաճյուղը Նորթ Հոլիվուդ քաղաքում է գործունեությունը, բայց ասեմ, որ ունենք տարբեր մասնաճյուղեր, Փարի մասնաճյուղեր, իհարկե, տարբեր քաղաքներում, որտեղ այն ամեն ինչ, որ ասեցի, դա միայն Նորթ Հոլիվուդի մասնաճյուղում է այդ դասարանները, իսկ Գլենդել, Հոլիվուդ, ուրեմն Նյու Հոլ քաղաքներում, Սանտա Կլարիտայի մոտ եւ ասեմ անգամ Փաունդել քաղաքում ունենք Փարի մասնաճյուղեր, որտեղ մեր գործունեությունը ուրեմն միայն կարողացել ենք Փարի տեսանկյունից Փարի տարբեր հայկական միջազգային եւ հիփ-հոփ լատինաամերիկյան այդպես։ Կա որևէ տարիքային խումբ, ինչից սկսած արժե ձեզ դիմել եւ միջև որ տարիքը։ Նախ ուզում եմ մի փոքր խոսել այդ առումով, մեզ մոտ կարող են ընդունվել 3 տարեկանից սկսված, ունենք 3-ից 3 եւ 4.5 միջև տարիքային նախապատրաստական դասարաններ, ինչն է մեզ մոտ Փարի առումով հասել ենք ինչին, ուզում եմ երկու բառով ասել, այսինքն մեզ մոտ ըստ դասարանների է, այսինքն հիմնական Նորթ Հոլիվուդում, որտեղ 2 տարվա տարբերությամբ են երեխաները հաճախում, այսինքն ըստ դասարանների, օրինակ 5 տարեկանը 7 տարեկանի հետ չի պարումել, ինչն է լավը, որ կարողացել ենք ուրեմն այդ ծրագրով տարանջատել տարիքայինը երեխաների առաջ նախապատրաստական դասանից սկսած մինչև 6-րդ դասարան, ուրեմն 2 կամ մաքսիմում արդեն ինչքան մեծանում են երեխաները 3 տարվա տարբերությամբ են մեզ մոտ հաճախում դասարանները, եւ իհարկե արդեն 15 տարեկանից ավել արդեն հիմնականում մեծերի խումն է դա 6-րդ դասարանը, ինչն է լավ, որ կարողացել ենք երեխաներին իրենց տարիքային ուրեմն ծրագիրը ներկայացնել եւ աշխատել, որ իրենց լինի համահունչ, այսինքն ոչ թե փոքրիկին լինի դժվար մեծի հետ պարելուց կամ մեծին լինի ոչ հաճելի փոքրիկի հետ պարելուց, բացի դրանից ուրեմն համերգային առումով էլ ուզում եմ երկու բառով ասել, որ տարվա մեջ մենք ունենում ենք 3 հատ համերգ, 3 հատ համերգ, չհաշված այն գործիքները կամ հայերենի երեխաները, որոնք ամեն տարի 2 անգամ ելույթ են ունենում, ովքեր որ գալիս են երաշտական ուրեմն կրթություն ստանալու, իրենք նույնպես տարբեր համերգ են ունենում, այսինքն հանդեսի հետ, հանդեսի պես, բայց մեծ համերգներ լինում է 3 անգամ տարին, փոքրիկների, որոնք ուրեմն 3 տարեկանից միջև 8 տարեկան երեխաներն են, հետո 8-ից միջև 13 տարեկան երեխաներն են ելույթ ունենում, եւ հետո 14-ից միջև արդեն ավելի մեծ։ Դա կարծում եմ ձեզ թույլ է տվել հենց այն քանակը, որը որ դուք ունեք, ապահովել նմանատիպ այսենք խմբեր, որովհետեւ եթե լինեին քանակը քիչ, չէի կարողանալ, այո, կա տենց սպա, որ բոլոր, այսինքն խմբեր կան, որոնք որ ամբողջությամբ մեկ համերգ են տալի, դա ես չեմ համարում, մի քիչ երկար ժամանակի առումով, եւ շատերն էլ հաճելի չի, ասենք նստել 3 ժամ համերգ նայել, մենք փորձել ենք մի փոքր այսպես բան չթվա ակադեմիական համերգներ, այսինքն 45 րոպե առաջի բաժինը, 15 րոպե ընդմիջում, 45 րոպե երկրորդ բաժինը, սա մենք գիտենք այն խորթային միությունից եկած, որ դա կոչվում էր ակադեմիական։ Ես կարծում եմ ներողություն, որ կարևոր հանգամանքներից մեկը հաջողության, նաեւ էներգիան, էներգետիկ դաշտը, աուրան և այն տրամադրությունը, որ ձեզ մոտ կա, ես մի անգամ եղել եմ և տեսել եմ, թե ինչ ընկերական միջավայրը և մթնոլորտը ձեր սաների հետ և այլ մարդիկ, ովքեր դասավանդում են և այլ են, արդյոք դա մարտավարությունը, այդ անմիջականությունը, թե պարզապես այդպես ստացվել է։ Երևի այդպես ստացվել է, որովհետև մենք միշտ չենք մտածել, որ երեխաները գալիս են եւ այդպես մեզ մոտ քանակը շատացնենք, որպեսզի մեր գործը, այսպես ասած, լավ լինի, միշտ մտածել ենք, որ այստեղ հաճախում են հայ երեխաներ եւ իրենք պետք է ստանան հայացի դաստիարակություն, այո, Հայաստան, որ ասում է իրոք, որ ովքեր որ գալիս են մեզ մոտ, այդ փոքրիկ շունչը զգում են Հայաստանի մոտեցումը, ջերմ միգուցե վերաբերմունքը մեր կողմից,
ինձ ովքեր որ ճանաչում են մեզ մոտ հաճախում են կփաստեն այդ մասին, բնականաբար մի քիչ համեստություն։ Այ հետաքրքրեց մի հարց, մի փոքր առաջ խոսում էիք համերգներից, իսկ մասնակցում եք նմանատիպ համերգներին, որտեղ երգիչներն են ձեզ հրավիրում են նմանատիպ համերգներին։ Այո, այո, եղել են այդպես, լինում են, ոչ թե եղել են, այլ կան թվարկեմ անունները, իստեղ չէ, այո, այո, միանշանակ։ Նաև սաները երբեմն առիթ է ունենում հենց արտիստների հետ միասին։ Արտիստների հետ միասին հանդես գալ, այո, մեծ բեմերում շատ-շատ առիթներ ենք ունեցել, շատ ժամանակ է լինում է, որ ուղակի հնարավոր չի լինում, որովհետև ոնց իմացա 3 անգամ տարին մեծ համեր կազմակերպելը, դա ուղակի կատակ բան չէ։ Շնորհակալություն հիշեցնենք, որ մեր հյուրը Արման Վարդանյանն էր, ով Հայաստան արվեստի կենտրոնի համահիմնադիրներից մեկն է, իր կնոջ հետ, Նաիրայի հետ, եւ շնորհակալ ենք ժամանակ գտնելու եւ մեր տաղավար գալու համար։ Ես էլ շատ շնորհակալ եմ այս հրավերի համար, ջեմ զրույցի համար, անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Գովազդից անմիջապես հետո մենք վերադառնանք տաղավար, այլ թեմաներ քննարկելու համար, մնացեք մեզ հետ։ Անմիջապես գովազդից հետո մենք վերադառնում ենք, որպեսզի քննարկենք թոփ թեմաները, մնացեք մեզ հետ։ Եվրատեսիլ 2016-ին Արցախի դրոշը պարզած երգչուհի Իվետա Մուկուչյանը հունական հեռուստաալիքին տված հարցազրույցի ընթացքում ճակատագրական սխալ է անում եւ Լեռնային Ղարաբաղն անվանում Ադրբեջանի պատմական տարածք։ Nagorno Karabakh it's in the territorium of Azerbaijan, but it's the second republic of Armenia, but it's still on the ground of Azerbaijan. Hillary Clinton-ը տատանվող նահանգներում 5%-ով առաջ է անցել Donald Trump-ին։ Հենրիխ Մխիթարյանը տեղափոխվում է Manchester United։ Բաց մի թողեք նաև անհատական մարտի այսօրվա խորհուրդները։ Հայաստանում վերջին հրաժեշտ են տվել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանին։ Բարիլույս հայերի բացառիկ տեսանյութ Օֆելիա Համբարձումյանի վերջին հարցազրույցը։ Եվ որպես երկը հարատևի դարեդար։ Ինչպես նաև մտերիմները խոսում են հայ երկի մեծ նվիրյալ Օֆելիա Համբարձումյանի մասին։ Մարդկանց հասնող մանուկ բնավորությամբ եւ մի մասնագետ Թաքուհի երգչուհի, որը իմ մայրն էր, էլ դրանից երշանիկ բան որը կարող է լինել։ Քիմ Քարդաշյանը դստեր տարեդարձը Disney Land-ում է նշել, ինչպես նաև Հոլիվուդյան այլ նորություններ այսօրվա մեր եթերում։ Եվ այսպես մենք վերադառնում ենք եւ շարունակում ենք զրույցը արդեն հաջորդ հյուրի հետ։ Սովորաբար մենք փորձում ենք մեր հեռուստատեսողների խնդիրներին լուծում տալ կամ գոնե հարցազրույցների ընթացքում նրանց ամենատարբեր հուզող հարցերին լուսավորչական պատասխաններ տալ։ Եվ այսօր մեր տաղավարումը The Credit Repair Specialist ընկերության, մասնավորապես Enrich Financial ընկերության աշխատակցուհին Թալին Բանդարյանը, ով ավակ մասնագետներից մեկն է հենց այս հիմնարկությունում։ Բարի լույս Թալին, ինչպես եք։ Բարի լույս։ Ենք ձեզ եւս մեկ անգամ մեր տաղավարում տեսնել, որովհետեւ մենք ստանում ենք այնպիսի հարցերի պատասխաններ, որոնք անմիջականորեն կապված են Միացյալ Նահանգներում մեր կյանքի հարմարավետությանը եւ ապահովությանը, ինչը մեծ հնարավորություն է տալիս նաեւ լավ կրեդիտ ունենալու հանգամանքը։ Կրեդիտը շատ կարեւոր է եւ երբեմն անզգուշ քայլերի միջոցով մենք այն վնասում ենք։ Կարծում եմ ամենակարևոր բանն է այստեղ, այս երկրում։ Այո, այո, յուրաքանչյուր, չգիտեմ, եւ տուն գնելիս կամ վարձելիս եւ մեքենա եւ առասարակ ամենամանրուքներն անգամ կապված են հենց կրեդիտ պատմության հետ։ Այսօր մենք մասնավորապես խոսելու ենք, երբ հաճախորդները դիմում են ձեզ, ինչ ուսումնասիրությունները ենթարկվում նրանց պրոֆայլերը անձնական այդ մասին։ Ես էլ ուրախ եմ, որ ձեր եթերից կարողանում ենք ձեր սիրելի հեռուստադիտողներին ինֆորմացիա տալ այն ինչի մասին, որ շատ կարևոր է այս երկրում ապրելու համար եւ ֆինանսական մեր գործունեությունները շարունակելու համար։ Ճիշտ է, այդպես որ ասացիք, մահեր, շատ կարևոր հարց է, որ ընդհանրապես դիմողները զբաղվեն իրենց կրեդիտով։ Այնպես չլինի, որ դա մատնվի անփույթության եւ հետո այն ժամանակ, որ կարիք ունենք դրան, հիշենք ու ուզենանք մի օրում, մի ամիսում ամեն ինչը վերականգնել, դա հնարավոր չի պարզապես։ Դիմողները երբ մեզ մոտ են ժամանում կամ հեռախոսում կամ որտեղ մենք թեկուզ հեռախոսով մեր խորհրդատվությունը կա եւ անվճար է եւ իրենց կարողանում ենք խորհուրդներ տալ, իրենց ռիպորտը վերցնել։ Սկզբնական պարագայում իրենց ռիպորտը վերցնում ենք, ռիպորտը դա այն գործունեությունն է, այն հիստրին է, այն անցյալն է, որ մենք ստեղծել ենք մեր կրեդիտի կյանքում։ Առաջին հանգրվանը, առաջին քայլը դա հենց ռիպորտ վերցնելն է։
Report-ի մեջ արդեն նշանակված է տարբեր հանգամանքներ, որոնցից ես ուզում եմ այսօր մի քիչ տենց մասնավորապես նշել inquiry-ի մասին։ Մենք ունենք տարբեր բացասական կետեր report-ներում, որը վերցնում ենք, ինչպես late payment-ներ, ուշ վճարված պարտկեր, collection-ներ, որոնք գնացել են արդեն մեր պարտկերը collection agency-ներում, եթե կա judgment-ներ, եթե կա bankruptcy, Եվ նմանատիպ հարցեր, սակայն այսօր ես մի քիչ այդպես հատուկ ուզում եմ inquiry-ի մասին խոսել, որովհետև դա այս վերջերս նկատելի է, որ ընդհանրապես դիմողները շատերը լուր էլ չունեն այդ inquiry-ից կամ ընդհանրապես չգիտեն դա ինչ է, ինչու է այդքան շատ ազդել իրենց score-ի վրա։ Inquiry-ը դա կոչվում է այն իրավիճակը, երբ մենք դիմում ենք որևէ բանկի, հաշվի, credit card-ի, որևէ մեքենայի լիսանելու, որևէ գործունեության, որը մեր կրեդիտը ռան են անում, դա կոչվում է hard inquiries։ Hard inquiries-ը ամենը ազդում է մեր history վրա եւ մեր կրեդիտի աշխարհի վրա։ Օրինակ, այն ինչ որ մենք ենք անում, որ report ենք վերցնում, դա hard inquiries չի, դա soft inquiries-ը։ Soft inquiries-ը չի ազդում կրեդիտի, որևէ բացասական խնդիր չի ստեղծում։ Իսկ hard inquiries-ը, երբ որ շատ անում է, երբ որ անընդհատ դիմում ենք տարբեր credit card-երի, տարբեր բանկերի, տարբեր store-երի եւ դրանք ամենը ընկնում է մեր կրեդիտի վրա եւ շատ անում է, ոչ թե միայն score-ն ացած բերում, այլ դա մեզի սահմանափակում է որևէ գործընթացքի մեջ, այսինքն մենք եթե ուզենք մի բան էլ անենք, պարզապես մեզի չեն տալու, եթե մենք credit card ենք ուզում, եթե մենք ուզում ենք մի ֆինանսական աշխատանք տանենք, մենք չենք հաջողի, եթե ունենք բարձր inquiries, եթե ունենք շատ inquiries, ասենք 4-5 հատ inquiries ամեն մարդու համար, դա բնական է, բայց եթե լինում է 20-ատ, 30-ատ ու թեկուզ ավել, դա պարզապես ոչ մի գործունեություն չի կարելի։ Այհենց այդ մասն էի ուզում հարցնել, ամեն ինչ համեմատության մեջ են, չէ՞, մենք փորձում հասկանալ, երբ օրինակ մենք ունենք որևէ late payment ուշ վճարում, մենք այդ պայն մտածում ենք, որ կան մարդիկ, ովքեր դա արել են տարիներով եւ դիմել են bankruptcy, եւ համեմատության մեջ հասկանում ենք, որ այդքան էլ վատ չի իրավիճակը, բայց դա սխալ մոտեցում է, չէ՞, որտեղ մի հենց late payment-ը, մի անգամվա սխալմունքը կարող է ողջ պատմությունը կրեդիտի վնասել, եթե չեմ սխալվում։ Ճիշտ է այդպես։ Թեկուզ մի late payment, թեկուզ մի անգամ ուշացում, դա արդեն գրանցվում է մեր կրեդիտի կյանքում եւ կրեդիտի անցյալում, եւ դա ազդելու է մեր score-ի վրա։ Մենք հաճախ score-ի հետևից ենք, ուզում ենք score բարձրացնենք, դա մի օրվա գործունեություն չի, դա պետք է տարիներ վրան գործել։ Իհարկե, հարկեմ համարում ենք ցտա ասել, որ մենք նաեւ ունենք credit boost-ի package-ներ, որը մեզ հաջողվել է մեր connection-ների շնորհիվ, որ բանկերի հետ ունենք, տարբեր բանկերի հետ ունենք, կարողանանք շատ կարճ ժամանակում բարձրացնենք դիմողների credit-ի score-ը եւ credit boost տալ իրենց, այսինքն այնիչ որ տարիների ընթացքին են անում, մենք արդեն այդ մեր միջոցներով 1-2 ամսով ենք անում։ Սակայն դա չի նշանակում, որ մենք կարող ենք ամեն բացասական կետերը մեզ թույլ տալ եւ հետո ուզենանք, որ մեկ ամսում այդ ամենը վերականգնել, ավելի ճիշտ կլինի, որ դա ժամանակի։ Որքան ներողություն, որքան ժամանակ է հարկավոր լավ արդյունքի հասնելու համար վատ կրեդիտից։ Քանի ամիս։ Այո, դա երկու մաս է։ Եթե մենք որոշում ենք սարքել մեր բացասական խնդիրները, մաքրել այն ամեն ինչը, որ գործել ենք տարիների ընթացքին, օրինակ ունենք 17 հատ collection-ներ, late payment-ներ, charge-off account-ներ, դա քանի ամիսների գործ է, այսինքն դա ամիսներ տևում է, մինչև դրանք բոլորը մաքրվեն մեր credit-ից եւ դառնա մաքուր credit, բայց դրա կողքին ունենք, ասամ, հենց այնպես որ նոր նշեմ, credit boost-ի package-ը, որը կարող ենք մենք 2 ամսվա ընթացքին կամ 1.5 ավելի շուտ առաջացած իրականացնել եւ մեր լայների շնորհիվ բարձրացնենք դիմողի սկորը, որոնք կարողանան loan վերցնել, մեքենա loan lease, refinance նման դիպք։ Լավ, իսկ ո՞րն է տարբերությունը այդ արագի եւ դանդաղի։ Մեկ երկրորդը մարդ եթե չունի որևիցե պատմություն, ինչպես կարող է ձեզ դիմել եւ ինչքան է այդ գործընթացը տևում։ Շատ լավ հարց հարցրեցիք, որովհետեւ հենց այս credit boost-ը, որ նոր ասում եմ, եւ trade line-երը մերը ամենաառաջին հենց այդ մարդկանց համար, որ history չունեն, որևէ անցյալ չունեն, գործընթաց չեն ունեցել, credit card-եր չեն ունեցել, չեն աշխատել credit-ի կյանքում, չեն եղել, ամենալավ միջոցը եւ ամենալավ ճանապարհն է credit-ի աշխարհը ստեղծել, գոնե մտնել մեջը, այսինքն մենք ունենք դիմող, որ ընդհանրապես չեն կարողանում իր report-ը վերցնել, որովհետեւ ոչ մի բան չկա իր credit-ի անցյալում, սակայն դա շատ լավ իրավիճակ է, շատ լավ միջոց է, ավելի լավ է, քան վատ credit-ը, այսինքն ծավալ դեպքում առած անցյալը ավելի լավ է, քան ունենալ վատ անցյալը, բայց այդ դեպքում էլ, եթե դուք նոր եք ժամանել միացյալ նաներ եւ չունեք, այդ դեպքում էլ Enrich Financial ընկերությունը կարծում եմ ճիշտ ճանապարհին ուղղի։
որովհետև ավելի ճիշտ է դու գիտեք մասնագիտորեն երևի որտեղ դիմել, որ կրեդիտ կարտերն ավելի հետաքրքիր։ Այսինքն շատ կարևոր է, ինչ լայներ ենք ձեզի վերցնում, authorize-անում ձեզի, ձեզի լիազորագրում ենք, ինչ լայների վրա, ինչ հաշիվների վրա եւ այդ հաշիվները ինչ էֆեկտ են թողնում։ Հենց դա է, որ մեկ ամսու կեսից արդեն իր էֆեկտը թողնում է ձեր հիստրի վրա։ Քանի ձեր խորհուրդներով կարծես գայթակղում եք այն մարդկանց, ովքեր այս առումով ինֆորմացիա շատ չունեն եւ նաեւ միաժամանակ անվճար խորհրդատվության հնարավորություն կա այն վիճակին, բայց ինչպես մարդիկ գտնեն եւ դիմեն ձեզ։ Լավ, մեր կենտրոնական օֆիսը Թարզանայում է եւ սիրելի հեռուստադիտողները, երբ որ ուզեն, կարող են հեռախոսել եւ ժամադրվել եւ կարող ենք Թարզանայում հանդիպենք իրենց։ Նաեւ մենք Irvine-ում ունենք օֆիս եւ Orange County եւ նաեւ հիմա Burbank-ում արդեն մեզ հնարավորություն է ստեղծվել, որ ունենանք օֆիս, որ կարողանանք լեն դելի Burbank-ի սիրելի հայրենակիցներին այնտեղ նաեւ հանդիպել։ Իհարկե շատերը, որտեղ դժվարանում են թարզանագալու համար, դրա պատճառով։ Մեր հեռախոսա համարներն են 818-858-0070 եւ կարող են մեզ հեռախոսել, մենք նաեւ հեռախոսով կարող ենք իրենց անվճար խորհրդատվություն տալ, իրենց ռիպորտը վերցնել անվճար եւ իրենց ասել ինչը կատարվում իրենց կրեդիտի կյանքում։ Այդ թալի մի հարց էլ է ինձ հետաքրքրում, արդյոք կարող եմ ես տեղեկացված չեմ, կարծում եմ շատ մարդիկ ովքեր նոր են եկել եւ տեղեկություններ քիչ ունեն, այ եթե դիմում ես տարբեր մի 2-3 բանկ ասենք եւ պատասխանը եթե կորում է քո նամակը, հնարավոր է չէ՞ մեկը օգտագործի քո այդ կրեդիտ քարտը, որը որ պատասխանը դրական է գալիս։ Շատ հնարավոր է, որ ձեր օգտվում են ձեր տվյալներից, որոնցով ստեղծում են բացասական կետեր եւ հենց այդ բացասական կետերի այդ ժամանակ որ ռիպորտը վերցնում ենք, դիմող ասում է ես լուր էլ չունեմ այդ հաշիվներից կամ սա ինչ collection-ա կամ սա ինչ հաշիվա, այո, եւ հենց դրանքա որ մենք գործում ենք վրեն, որոնք կարողանանք վերացնել։ Լավ, իսկ ինչպես մարդը պաշտպանված լինի դրանից։ Ընդհանրապես պետք է ձեր տվյալները միշտ ապահով պահել եւ ժամանակ առ ժամանակ բոլոր ձեր, այո, social security, ձեր բոլոր տվյալները, որոնք շատ իհարկե ստուգում եք։ Շնորհակալություն հիշեցնենք, որ մեր հյուրը Թալին Բանդարյանն էր, ով նաեւ Enrich Financial ընկերության ավակ աշխատակիցներից է, ով սրտացավ եւ իր ջերմ վերաբերմունքով կարող է ձեր յուրաքանչյուր հարցին պատասխանել, այնպես որ հետևեք Փանարվանյանի գովազդային ազդագրերին եւ տեղեկացեք հասցե եւ հրա Եվ ավելացնենք ոչ միայն շատ խելացի, այլ նաև շատ գեղեցիկ է։ Եվ շատ հետաքրքիր հայերեն եք խոսում, ինչը որ անպայման պետք է նկատեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ, մերսի։ Դե գովազդային դաթարից անմիջապես հետո մենք կվերադառնանք, մնացեք մեզ հետ, օրվա top թեմաները սպասում են մեր քննարկումներին։ Անմիջապես գովազդից հետո մենք վերադառնում ենք, որպեսզի քննարկենք top թեմաները։ Մնացեք մեզ հետ։ Եվրատեսիլ 2016-ին Արցախի դրոշը պարզած երկչուհի Իվետա Մուկուչյանը հունական հերուստալիքին տված հարցազրույցի ընթացքում ճակատագրական սխալ է անում եւ Լեռնային Ղարաբաղն անվանում Ադրբեջանի պատմական տարածք։ Nagorno Karabakh it's in the territorium of Azerbaijan, but it's the second republic of Armenia, but it's still on the ground of Azerbaijan. Hillary Clinton-ը տատանվող նահանգներում 5%-ով առաջ է անցել Donald Trump-ին։ Հենրիխ Մխիթարյանը տեղափոխվում է Manchester United։ Բաց մի թողեք նաև անհատական մարտի այսօրվա խորհուրդները։ Հայաստանում վերջին հրաժեշտ են տվել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանին։ Բարիլույս հայերի բացառիկ տեսանյութ Օֆելիա Համբարձումյանի վերջին հարցազրույցը։ Եվ որպեսզի երկը հարատևի դարեդար։ Ինչպես նաև մտերիմները խոսում են հայ երկի մեծ նվիրյալ Օֆելիա Համբարձումյանի մասին։ Մարդկանց հասնող մանուկ բնավորությամբ եւ մի մասնագետ Թաքուհի երկչուհի, որը իմ մայրն էր, էլ դրանից երշանիկ բան որը կարող է լինել։ Քիմ Քարդաշյանը դստեր տարեդարձը Դիսնեյլենդում է նշել, ինչպես նաև Հոլիվուդյան այլ նորություններ այսօրվա մեր եթերում։
Եվ այսպես մենք վերադառնում ենք տաղավար, բարի լույս հայրենի շարունակվում եւ մենք շարունակում ենք քննարկել օրվա top թեմաները։ Ամենակարևոր լուրերից մեկը կապված էր Օֆելիա Համբարձումյանի հուղարկավորության առողջության հետ։ Բոլորս հիշում ենք, երկու օր առաջ կյանքից հեռացավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի հայ երգի նվիրյալ Օֆելիա Համբարձումյանը, Հայաստանում տեղի ունեցավ նրա հուղարկավորության առողջությունը։ Նախագահ Սերժ Սարգսյանը եւ տիկին Ռիտա Սարգսյանը Օֆելիա Համբարձումյանի ընտանիքի անդամների եւ մտերիմների հետ ներկայացնվեցին հուղարկավորության առողջությանը, որը տեղի ունեցավ Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում։ Ներկային նաև Օֆելիա Համբարձումյանի երկարվեստի նվիրյալները եւ մարդիկ, ովքեր երկար տարիներ շարունակ հետևում էին տիկին Օֆելիայի գործունեությանը եւ բնականաբար լսում նրա երգերը։ Ի դեպ, այն երգչիներից մեկն է, ով իր կյանքի օրոք, որ գնահատվել է, կարծում եմ, դա շատ մեծ նվաճում է, որովհետեւ շատ մարդկանց ավելի հիշում են մահանալուց հետո։ Այո, եւ հետաքրքիր է, որ այս երկու օրերի ընթացքում ես զրուցում եմ ամենատարբեր մարդկանց հետ, ովքեր աշխատել են տիկին Օֆելիայի հետ եւ նաեւ նշում են, որ միջև անգամ կյանքի վերջին օրը տիկին Օֆելիան շատ կենսախինդ եւ շատ, այսպես ասած, հարց լուծող կին է եղել եւ նաեւ փորձել է յուրաքանչյուր երիտասարդի, այդ թվում նաեւ մեր երիտասարդից շատերին, ամեն պարագայում օգնել։ Մենք կարծում այս թեմային ավելի մանրամասն կանադառնանք։ Այսօր մենք ունենք բացառիկ երկու տեսանյութ։ Նրանցից առաջինը տիկին Օֆելիա Համբարձումյանի մտերիմները խոսում են նրա մասին որպես մարդ, եւ երկրորդ տեսանյութում արդեն ավելի մանրամասն ներկայացնում ենք ձեզ նրա հարցազրույցը, որը վերջին հարցազրույցն է։ Դիտենք նրանցից առաջինը, որից հետո կվերադառնանք։ 20-րդ դարի 40-ական թվականները իրական հայտնություն էր Հայաստանի ռադիոյի ժողովրդական գործիքների անսամբլի պատմության էջերին։ Ինչու, որովհետև ասպարես եկավ մի բնությունից շռայլորեն օշտված մի աղջնակ, որը իր առաջին ելույթով իսկ սիրելի դարձավ մի ողջ ժողովրդի։ Այդ անունը մեզ բոլորիս այսօր շատ թանկ ու հարազատ դարձած մի գիտակցություն է, որ կոչվում է պարզապես Օֆելիա Համբարձումյան։ Օֆելիան դեր պիոներ պալատի սանուհի արդեն հրճակված էր որպես երգչուհի։ Նրա արվեստի կնքահայրը ոչ ավել, ոչ պակաս վարպետն էր Ավետիք Իսահակյանը։ Վարպետը իր մոտ է կանչում աղջկան, համբուրում է ճակատը եւ ասում. «Աղջիկս, դու ապագայի մեծ երգչուհի կդառնաս, դու ցնցեցիր հոգիս»։ Հրաշալի կին է, շատ ուղամիտ, շատ այսպես երեսին ասող, երբեք չի կեղծի։ Ես կարծում եմ, որ արվեստում ինչքան արվեստագետը մեծ է, այնքան անկեղծ է, անմիջական եւ ցույլ տվեք ասել նաեւ միամիտ։ Իր դիրքերից երբեք չէր օգտվում իր անձնական շահերի համար։ Ես հիշում եմ, որ իր դիրքերը միշտ կարող էր օգտագործել այն պարագային, որ այս կամ այն մարդուն անձնավորությանը դժվարության մեջ գտնվող պետք է օգներ։ Սա մի բնորոշ գիծ էր մորս, որ երանի թե բոլոր մարդիկ ունենային նման հնարավորություն եւ նման ցանկություն մեկս մեկին օգնելու։ Ոսկիրս քաղցը լիզուց շաքար շարքի Արվեստի հետ, երաժշտության հետ միասին սիրում էր բնություն նկարել, քանի որ բնության հետ շատ կապված էր։ Մի անգամ էլ այնպես գեղեցիկ դա ստացվեց, որ մենք դա երկար ժամանակ պատին էինք կախտվել։ Ես երկի չերի սարի շահչուն եմ հասիրության։
մարդկանց հասնող մանուկ բնավորությամբ եւ մի մասնագետ թաքուհի երկչուհի, որը իմ մայրն էր, էլ դրանից երշանիկ բան որը կարող է լինել։ Տաթևիկ Հովանիսյանն էր խոսում Նյու Յորքից ջազի հայթագուհին, ով էլ Համբարձումյանի դուստրն է, եւ հետաքրքիր էր լսել նաեւ նրա բարեկամների, ազգականների ու մտերիմների կարծիքը։ Արդեն այդ շաբաթ տեղի կունենա վիքենդին տեղի կունենա Խաչատուր Ավետիսյանին, հայտնի կոմպոզիտորի 90-ամյակին նվիրված համերգը, որի ընթացքում հնչելու են նաեւ երգեր, որոնք հատուկ գրված են եղել ով էլ Համբարձումյանի համար։ Երկիջ Արթուր Իսպիրյան հրակյանքի ավարտին Օֆելիա Համբարձումյանի վերջին օրերի ընթացքում հնարավորություն ունեցել հարցազրույց ունենալ Օֆելիա Համբարձումյանի հետ։ Մենք բացառիկ հնարավորություն ունենք այս պահին առաջին անգամ հեռուստատեսությամբ դիտելու Տիկին Օֆելիայի վերջին հարցազրույցը։ Դիտենք այն։ Համոզված եմ, որ այդ երկերը երկար-երկար տարիներ, երկար դարեր նույնիսկ պետք է ապրեն, որովհետև նրա երկերը եղել են շատ ջերմ, շատ հաճելի և ժողովուրդը ընկալեց, երկար ժամանակ երգվում է և պիտի երգվի դարեդար։ Նրա երկերի մի շարք երգերի կատարողներից մեկն էլ ես եմ, որը գրվում էր հատուկ նույնիսկ ինձ համար։ Այն երգերը, որը նախատեսված էր իմ կատարման համար, Արաշնեգը Իմ անուշ տավիղներ երգը, որը շատ գեղեցիկ երգեր, երբ որ ես լսեցի, շատ հավանեցի եւ համոզված էի, որ այս երգը երկար-երկար թևեր է ունենալու եւ տարածվելու է աշխարհում։ Ամեն անգամ հիշում եմ այն օրերը, որ սիրով ես սովորում էի եւ ռադիոյով ելույթ էի ունենում ժողովրդի համար, զգալով, որ ընկալվում է երգը, իսկ դա ամենագեղեցիկն է։ Իմ երկրորդ երգը եղավ Խաչատուր Ավետիսյանի «Իմ եղեգն» երգը, որը պետք է ասեմ, կարծես թե մեկը մեկից լավ գերազանցում էին իրար։ Խաչատուր Ավետիսյան, «Իմ եղեգն»։ Դու ծաղկած իմ սեր շրշում ես Ես հաճույքով երգում էի, որովհետև ուղղակի պահանջը կար, խնդրում էին, չէ որ ես ռադիոյի հեռուստատեսության միջոցով նույնպես պրոպագանդում էի այդ երգերը, շատ շուտ ընկալվում էր եւ երգը երգի հետևից ընկալվում էր եւ մասաները հաճույքով լսում էին։ Ցավալի է, որ այսօր այդքան ժամանակին լավ երգեր չեն ստեղծագործվում, եթե ստեղծագործվեն, բայց դա քիչ է, մեր ժողովուրդը դրա պահանջը շատ ունի։ Ուրախալի է, որ այսօր երիտասարդ երգիչներն են անդրադառնում Խաչատուր Ավետիսյանի լավագույն երգերի կատարմանը։ Ես լսում եմ, հրճվում եմ, որովհետև դրանց կատարումներից բավական լավ երգեր կան, որոնք արժանի են այսօր, որպեսզի բոլոր երգիչները կատարեն այդ երգերը և որպեսզի երգը հարատևի դարեդար։ Եվ այսպես Օֆելիա Համբարձումյանի վերջին հարցազրույցն էր, առաջին ցուցադրությունն էր սա հեռուստատեսության բացառիկ հնարավորությամբ մենք դիտեցինք այն։ Գովազդային կարճատև դադարից անմիջապես հետո մենք վերադառնում ենք Երևանում աշխատող մեր գործընկերների հետ կապ հաստատելու համար, տեսնենք թե ինչպես է օրն ավարտվում Երևանում։ Մնացեք մեզ հետ։ Անմիջապես գովազդից հետո մենք վերադառնում ենք, որպեսզի քննարկենք top թեմաները։ Մնացեք մեզ հետ։ Եվրատեսիլ 2016-ին Արցախի դրոշը պարզած երկչուհի Իվետա Մուկուչյանը հունական հեռուստաալիքին տված հարցազրույցի ընթացքում ճակատագրական սխալ է անում եւ Լեռնային Ղարաբաղն անվանում Ադրբեջանի պատմական տարածք։ Nagorno Karabakh it's in the territorium of Azerbaijan, but it's the second republic of Armenia, but it's still on the ground of Azerbaijan. Hillary Clinton-ը տատանվող նահանգներում 5%-ով առաջ է անցել Donald Trump-ին։ Հենրիխ Մխիթարյանը տեղափոխվում է Manchester United։ Kim Kardashian-ը դստեր տարեդարձը Disneyland-ում է նշել, ինչպես նաև Hollywood-յան այլ նորություններ այսօրվա մեր եթերում։
Եվ այսպես մենք վերադառնում ենք տաղավար, շնորհակալություն, որ ձեր ընտրությունը հենց Փանարմենյանի բարի լույս հայրն է, արդեն Վալկյաններանց մենք կապ կհաստատենք Երևանում աշխատող մեր գործընկերների հետ, պարզելու համար, թե ինչ է կատարվում երեկոյան Երևանում, ինչպես նաև կիսվելով առավոտյան Լոս Անջելեսի նորություններով։ Հիշեցնենք նաև, որ մեզ կարող եք միանալ www.panarmenian.tv կայքի միջոցով և հետևել նաև ոչ միայն ուղիղ եթերում, այլ նաև տեսագրված բոլոր հաղորդումներն ու հեռուստացրագրերը և նույն ժամանակ ձեր սիրած հեռուստասերիալները։ Apple հեռուստացույցների և iPhone-ների համար նախատեսված Apple Panarmenian հավելվածները ևս ձեզ համար են։ Բարի լույս Երևան, բարի երեկո Երևան, ինչպես եք։ Բարի երեկո։ Մեծ մոտ ինչպես եք, ինչպես եք, ինչ կա չկա այդ կողմերը։ Շատ լավ, բարձր տրամադրությամբ դուք ինչպես եք։ Անձրևոտ մհերը թեպետ շատ ուրախանում է հանգամանքի։ Այո, այո, որ ամբողջ համացանցը ողողված է ձեր նկարներով Անձրևային, այսինքն կարծում եմ, որ այդ չի ազդի ձեր տրամադրության վրա, բայց արի ուտես, որ ամառը ինչ որ անձրևոտ է ձեր մոտ։ Այո, Անձրևոտ է շատ լավ, եւ ոչ միայն մեզ մոտ, քիչ առաջ Ուկրաինա հյուսիսային Իռլանդիա խաղը ընդհատվեց հենց կարկուտի պատճառով, այնպես որ այդ մեր մոտի կարկուտը երևիցե գնացել հասել է արդեն Ֆրանսիա։ Եվ անցնենք առաջ, ինչ նորություններ ունեք մեզ համար։ Նորություններից հավանաբար ամենահետաքրքիրը կապված է հայոց ցեղասպանության մասին էպիկական ֆիլմի պրեմիերայի մասին, բոլորս հիշում էինք հայտնված մամուլումային լուրը, որ Հայաստանի եւ առհասարակ հայոց ցեղասպանության մասին նկարահանվում է ֆիլմ, որի ռեժիսորը Օսկար մրցանակշահած Թերի Ջորջն էր, նաև ֆիլմում ընդգրկվել են այնպիսի մեծանուն արտիստներ, Հոլիվուդի առաջին կարգի արտիստներ, ինչպիսիք են Օսկար Այզիկ, ինչպես նաև Քրիստիան Բեյլը, նրանց մասնակցությամբ ֆիլմը արդեն կարծես այսօր հայտնված տեղեկություններով պրեմիերան տեղի կունենա դեկտեմբեր ամսին, նշվում է, որ ֆիլմն արդեն ավարտել է նկարահանման հատվածը եւ այժմ գտնվում է պատրաստման փուլում, ու նաեւ ասվում է, որ հստակորեն ֆիլմը մեծ էկրաններ կբարձրանա եւ ոչ միայն ամերիկյան շուկա, այլ նաեւ եվրոպական շուկա այս տարվա դեկտեմբեր ամսին։ Իդեպ Օսկար Այզիկի հետ մեր հայրենակիցները, հայաստանցիները այս վերջերս հնարավորություն ունեցան ծանոթանալու, որովհետև Երևան այդ ժամանել X-Men Apocalypse-ի ֆիլմը եւ հենց Օսկար Այզիկը անճանաչելիորեն փոխվել էր այդ ֆիլմում եւ խաղում էր հենց Apocalypse-ի այդ մուտանտի դերը։ Մասնագետները նշում են, որ ֆիլմը հավակնում է ստանալ Օսկար մրցանակ եւ առհասարակ կինո մրցանակաբաշխություններում այն ներկայացված կլինի, կարծում եմ Էմման այս մասին ավելի մանրամասն կարող է խոսել կինո գետ լինելու տեսանկյունից։ Իհարկե, Էմա, խոսիր մանրամասն։ Իրականում չէ, իրականում շատ լավ կլինի, որ Օսկարի մրցանակ ստանա, բայց ելնելով այն քաղաքականությունից, որը կա այդ մրցանակաբաշխության մեջ, ես անկեղծ չեմ կարծում, որ այդքան հայերիս եւ հայաց հարցին տեղ կտան, որ ֆիլմը արժանանա արձանիկի։ Միաժամանակ նաև, եթե չեմ սխալվում, հրյաների հետ կապված հատված կա եւ նաև ֆիլմի աշխատակազմում ընդգրկված են հրյաներ, այնպես որ այդ տեսանկյունից եւս քննարկվում է մրցանակաբաշխության հաջողը։ Այսինքն հնարավոր ամեն ինչ արված է, որ արդեն Այո, դե Օսկարակիր ռեժիսոր, հայտնի դերասաններ, ովքեր նոմինացված են եղել Օսկարում, ինչպես նաև մեծ բյուջե, եթե չեմ սխալվում 20 միլիոնից ավել բյուջե։ Դրամ։ Դու ավելի շատ բան գիտես, կարծում եմ որ սկզբից միջև էր պիտի ասեի դու։ Ձեզ մոտ ինչ հետաքրքիր նորություններ կա։ Այո, մեզ մոտ հունիսի 24-ին սպասվում է երևի թե Հայաստանում ամենակարևոր այս տարվա ամենակարևոր իրադարձություններից մեկը, եթե ոչ կարծում եմ, որ ամբողջ հայության համար։ Այո, ամբողջ հայության համար հունիսի 24-ին Հայաստանը ժամանելու Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը։ Եվ այս առիթով Ռոմի Պապը հավատացյալներին խնդրել է աղոթել իր Հայաստան կատարելիք այցի համար։ Իտալական ANSA-ի պարբերականի փոխանցումը կաթոլիկ եկեղեցու հովապետը նշել է. Մի քանի օրից որպես ուխտավոր կլինի Արևելքի երկրում Հայաստանում, որն առաջինն է ստացել Հիսուսի ավետարանը։ Ռոմի Պապի այցը Հայաստանն ախտեսված է հունիսի 24-ից 26-ը, իդեպ նաև արդեն կա առաջին այսպես պրոմո տեսահոլովակ, եթե կարելի անվանել, որը այսպես նախապատրաստում է Ռոմի Պապի այց Հայաստան եւ այն ուղերձ եւ գլխավոր կարգախոս այցի, այց առաջին քրիստոնյա երկիր։ Իրականում շատ մեծ եւ շատ կարեւոր իրադարձություն մեզ համար եւ շատ լավ է, որ մեր անունը շոշափում է հենց այդ կոնտեքստից առաջին քրիստոնյա երկիր։ Ինչը շատ դե բնականաբար, բայց ելնելով ներկայիս իրադրությունից լարված, կարծում եմ դա նաև շատ կարևոր բան է մեզ համար։ Ահա, այսպես,
Գործընկերներ, էստաֆետը փոխանցում ենք ձեզ։ Մեզ մոտ եւս տարբեր քննարկումներ են տեղի ունենում։ Մենք հասցրել ենք ձեզ հետ խոսել Ամերիկահայության թանգարանի նախագծի մասին, որը հենց նախագծում է իրականացրել եւ կառուցել Գլենդել քաղաքում, այն պատմելու է Հայաստանի պատմության եւ առաստարակ նաեւ հատվածներ են լինելու հատուկ սենյակներ, որոնք պատմելու են ցեղասպանության մասին եւ այլն, եւ օրեր առաջ տեղի ունեցել ժողովներից մեկը, որին մասնակցել ավելի քան 60 հայկական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ովքեր հանդիպել են քննարկելու համար այս նախագիծը կյանքի կոչելու գործընթացը։ Եվ նաև ասվում է, որ այս հանդիպումների ընթացքում հատկապես քննարկել են տեխնիկական հատվածը, թե շենքի կառուցման վայրի հետ կապված, որովհետև խնդիրն այն է, որ նախնական նախագծով շենքը այլտեղ պետք է կառուցվեր, հետո արդեն որոշակի խնդիրներից հետո այն տեղափոխվել է եւ այլն, այնպես որ հուսանք, որ այս կազմակերպությունների հանդիպումներից հետո կարողանան վերականգնել եւ կարողանան կառուցել։ Իդեպ պետք է նշել, որ գլխավոր նպատակն է համախմբել բոլոր հնարավոր եւ անհնարին ուժերը, եւ նաեւ ծրագրի պատասխանատու Զավեն Գազազյանը եւս արտահայտվելով այս ծրագրի մասին նշել է, որ այն ունի գլխավոր առաքելությունը կապված հենց լուսաբանման հետ, եւ նաեւ խոսել են Մուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյանն ու Հովհանես արքեպիսկոպոս Տերտերյանները, բոլորի ուշադրություն հրավիրելով այս խնդրի լուծման։ Այո։ Շատ լավ, լսում եք մեզ հիմա։ Այո։ Մեզ մոտ մի պահ կապը ընդհատվել էր ձեզ հետ, կարծես դուք չեք նկատել։ Եվ մենք այդ ինֆորմացիան բացել ենք։ Ես կարճ եւ կոնկրետ ասեմ, շենքը սկզբում պետք է կառուցվեր Գլենդելի այլ վայրում, հիմա տարբեր քննարկումներից հետո եւ տարբեր խնդիրների առաջ գալուց հետո շենքը տեղափոխվել է, դրանք հիմնականում կապված էին պարկինգի եւ առհասարակ հանրության ակտիվության հետ կապված, եւ այժմ այդ բոլոր կազմակերպությունները, համայնքի ակտիվիստները եւ նաեւ այդ 60 կազմակերպությունների ղեկավարները հանդիպել են, որպիսի համախմբեն ուժերը եւ նաեւ ողջ հայության ուշադրությունը հրավիրեն, որպիսի շենքը վերջապես կառուցվի եւ բոլոր այդ խնդիրները լուծվեն։ Իդեպ խոսքը գրել Ամերիկահայության համար կառուցվող թանգարանի մասին, որտեղ կհավաքագրեն բոլոր այն նկարիչներին եւ այն արվեստի գործերը, ովքեր որ ներկայացնում են մեր հայազգի։ Եվ նաեւ ամենակարևորը այո, պատմությունը, եւ դա ոչ միայն իդեպ լինելու է հենց հայերի մասին եւ հայերի համար, այլ նաեւ ամենատարբեր ազգային փոքրամասնություններն ու համայնքները եւս այդտեղ հնարավորություն ունենալու ներկայացնել սեփական երկրի մշակույթը։ Շատ լավ, եւ անցնենք առաջ հաջորդ նորությունը, ցավոք պետք է այսպես տխուր նորություն հայտնենք։ Այսօր վերջին հրաժեշտը կայացավ հայ ժողովրդական երգարվեստի լավագույն ձայներից մեկին։ Արամ Խաչատրյան համերգասրահում հավաքվել էին Օֆելիա Համբարձումյանի արվեստի մեծ աթիվ երկրպագուները, երգչու ընտանիքի անդամները, մերձավորները։ Ժողովրդական երգարվեստի մեծ նվիրալին վերջին հրաժեշտն են տվել նաեւ երկրի ղեկավարն ու առաջին տիկինը։ Այո, այսպես կարելի ասել վերջին մոհիկաններից էր Օֆելիա Համբարձումյանը երգարվեստի իր ժանրի։ Եվ այսօր նա այսպես մնաց հայ երգի թագուհի, որի շուրթերից հնչած յուրաքանչյուր երգ ասես ադամանդ լինի, որը զարդարում եւ հարստացնում է հայկական ժողովրդական երգարվեստը։ Օֆելիա Համբարձումյանը ուղղակի երգչուհի չէ, Օֆելիա Համբարձումյանը կատարողական արվեստի երկարվեստի մեջ ինքը բարձրագույն գագաթում է, եւ պատահական չէ, որ մենք բոլորս իրեն ընդունում ենք իբրև հայ երկի թագուհի։ Այսպես ցավակցում ենք բոլոր հարազատներին։ Այո, ցավակցում ենք, մենք ենք միանում այդ ցավակցություններին։ Իդեպ անցում կատարենք մի այլ թեմային, մեր հայ ազգի ներկայացուցիչներից մեկը, ով այստեղ շատ հայտնի մարդ է հանդիսանում, խոսքը գնում է Fox 11 հայտնի լիքի մասին, որտեղ կա մեր հայ ներդակցուին, որը հաղորդավարուի է այնտեղ Good Day LA հաղորդման որպես լրագրող, որպես հաղորդավար։ Իդեպ Արաքսա Կարապետյանը հունիսի 6-ին մայրացել է եւ նա դուստր է ունեցել, եւ դստերը անունը նա հրճակել է Սևանը։ Իդեպ Արաքսյան այստեղ ճանաչված է շատ-շատերի կողմից, ոչ միայն հայերի, այլ ամերիկացիների կողմից, եւ նրան հետեւորդները շատ-շատ են։ Իդեպ ասեմ, ցանկացած հաղորդումների ընթացքում, որտեղ որ հնարավոր է ինչ որ հայերի անունը հիշատակել եւ բարձր մակարդակի վրա դա իրազեկել, դա կատարում է մեծ պատվով, եւ նա հանդես է գալի ցանկացած հայկական միջոցառումների ժամանակ, անգամ վերջին անգամ ապրիլի 24-ի ցույցին դա
Արաքսյան եւս ներկար, ես պատահաբար տեսա, որ իմ կողքին կանգնած է Արաքսյան եւ առանց որևէ ուշադրություն գրավելու եւ առանց որևէ ակտիվության, այլ պարզապես իր քաղաքացիական եւ պարզապես հայ իր պարտքը կատարելու համար, իդեպ Արաքսյան հրապարակել է նաեւ իր առաջնեկի լուսանկարը Facebook-յան իր էջում, որը հավաքել է ռեկորդային թվով լայքեր եւ քննարկումներ։ Եվ ամեն օր նշում Yep. Nagorno-Karabakh, it's in the territorium of Azerbaijan, but it's the second republic of Armenia. So it's like the second republic of Armenia, but it's still on the ground of Azerbaijan. So and they it's an area that is still they're still discussing, you know, about who it belongs to. Azerbaijan people say it belongs to us. The Armenians say it belongs to us. So. Obviously, the big brother, Russia, and from the political way, it's always like since years, they always discuss. There's something going on the border. They discuss about it, and then it's silent again. And then years go by, people die again, and then they discuss, and then it's silent again. But the thing is that on the borders, people don't see it in the news that they kill each other. You know, the soldiers they kill each other. They come and stole villages. From our Armenian territorium, so it's a thing that there has to be an end. You know, there has to be a last word. Սայն սկանդալային հարցազրույցն է, որն այժմ հայկական ինտերնետային տիրույթում ամենաշատ քննարկվողն է։ Բանն այն է, որ Եվրատեսիլ 2016 երկի մրցույթում Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի դրոշները բարձրացրած Իվետ Ամուկուչյանը, ով այդ օրին դարձել էր Հայաստանի ազգի հերոսներից մեկը և բնականաբար բոլորը նրան այսպես ասած աստվածացնում էին եւ շնորհակալություն էին հայտնում նման քաղաքացիական համար։ Այո, այժմ հունական հեռուստալիքներից մեկին տված հարցազրույցի ընթացքում նշել է, որ Լեռնային Ղարաբաղը գտնվում է Ադրբեջանի պատմական տարածքում, սակայն այն հանդիսանում է Հայաստանի Հանրապետության երկրորդ հանրապետությունը, կարելի ասել։ Սա թյուր ինֆորմացվածություն է, սա պատմության տեղյակ չլինելը, սա մեղմ ասած այնքան էլ ես հիմա փորձում եթերային արտահայտվել եւ որևէ մեկին չվիրավորել, ամեն դեպքում սա ճակատագրական սխալ է, որը թույլ տալ չի կարելի, հատկապես Լեռնային Ղարաբաղի դրոշը բարձրացնելուց հետո նման արտահայտություն անելը պարզապես անգրագիտություն է։ Հուսանք, որ Իվետան հանդես կգա ներողությամբ եւ հանդես կգա նաեւ բացատրություններով։ Ուղղակի բանն այն է, որ հենց նմանատիպ ինֆորմացված, կարծում եմ, որ ինքը շատ լավ ինֆորմացված է, բայց այդտեղ միգուցե ուզում եմ հավատալ, որ նա ուղղակի սխալվել է ասելով Ադրբեջանը Հայաստանի սխալվելու հավանականությունը տեսանյութում տեսակ սխալվելու հավանականությունը կարելի է բացառել։ Հուսանք, որ Իվետան ունի ինչ-որ պատճառաբանություն կամ բացատրություն, առաջիկա օրերին մենք կլսենք դա։ Եվ այսպես անցնենք արդեն առաջ, սա տհաճ թեմա է, հուսով ենք, որ մենք իհարկե թեմային չենք կարադառնա, բայց արդեն ադրբեջանական պարբերականները եւ բոլոր լրատվամիջոցները տարածում են հարցը։ Եվ պատկերացնենք, ինչ հիստերիա կարող է ադրբեջանում մի բարձրանալ, երբ նրանք ասում են, թե իրենց Ղարաբաղի դրոշը բարձրացրած երկչուհին ինչպես է մեկնաբանում պատմական տվյալները։ Սա մեղմ ասած ինֆորմացիայի պակաս է կամ թյուր ինֆորմացիա։ Եվ այսպես ցավոտ թեմայից արդեն անցնենք առաջ, մեր գործընկերուհի Մեգին առավոտից մեզ սպասում է, որպիսի միանա Գլենդելի այգիներից մեկից, տեսնենք թե ինչպես է այս պահին Մեգին, բարի լույս Մեգին։ Շնորհակալություն Մհեր, բարի լույս իմ գործընկերներին, բարի լույս բոլոր նրանց, ովքեր այս պահին դիտում են Բարի լույս հայեր հաղորդաշարը, եւ պիտի տեղեկացնեմ, որ Բարի լույս հայեր հաղորդումը շարունակում է լուսաբանել այն ամենը, ինչ տեղի ունենում մեր շուրջ։ Եվ արդեն մի քանի օր է, ինչ մենք խոսում ենք հունիսի 19-ին Glendale Presbyterian եկեղեցում տեղի ունենալիք համերգային ծրագրի մասին, որն էլ նվիրված է կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի 90-ամյա հոբելյանին, եւ որին մասնակցում են անչափ սիրված եւ ճանաչված արվեստագետներ։ Ճիշտ է, արդեն մնացել են մի քանի օրեր, սակայն մենք չենք դադարում հանդիպել մեր գեղեցիկ արվեստագետների հետ եւ իհարկե լուսաբանել այս հրաշալի երեկույթը։ Եվ այսօր, սիրելի բարեկամներ, իմ հյուրն է անչափ սիրված եւ ճանաչված երգիչ Հովանես Շաբազյանը։ Բարի լույս, Հովանես։ Բարի լույս, Մագի ջան։ Ինչպե՞ս ես։ Գերազանց։ Ինչպե՞ս է սկսվում Հովանես Շաբազյանի առավոտը։ Նախ սկսենք։ Առավոտը սկսվում է շատ բարձր դրամատուրգությամբ, որովհետեւ կան անելիկներ, մտածում ես ինչ նոր ձեռնարկներ, ինչ նոր գործեր եւ
փորձում ես նոր գործունեություն, այո, երևի թե։ Կարելի է Հովհաննես Շաբազյանին համարել առավոտվա մարդ։ Ես ընդհանրապես շուտ եմ արթնանում, չեմ սիրում երկար քնել։ Շուտ քնում եմ երեկոյան, բայց արթնանում եմ շուտ։ Եվ սիրում եմ առավոտյան, որ շուտ վեր կենամ։ Վստահ եմ, որ այնքան, որքան սիրում ես շուտ արթնանալ, այդքան էլ սիրում ես երգել, քանի որ մինչ այսօր զբաղվում ես քո սիրած գործով։ Եվ ահա այսօր, այսինքն կիրակի օրը, հունիսի 19-ին, դու ունես մեծ հնարավորություն հանդիսատեսին ներկայանալու արդեն կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի ստեղծագործություններով։ Ինչ գին ունի Խաչատուր Ավետիսյանի ստեղծագործությունները քեզ համար, եւ արդյոք սա առաջին անգամն է, որ դու կատարելու ես նրա։ Ասեմ, որ բախտ եմ ունեցել եւ որ շատ վաղուց արդեն կատարում եմ Խաչատուր Ավետիսյանի ստեղծագործությունները եւ ամեն անգամ կատարելուց մի նոր աշխարհ է ինձ համար, որովհետեւ այնպիսի երկեր են Խաչատուր Ավետիսյանի երկերը, որ ես չգիտեմ, միշտ իմ ընկերների շրջանակում միշտ որ արդիթ է լինում, ասում եմ, որ երևի թե չկա մի հատ երգ, որ Խաչատուր Ավետիսյանից մի փոքր ասենք, ասես ոչինչ, բոլորը անզուգական երգեր են, իրոք եմ ասում, դա լինելով երգիչ, եթե կատարում ես, ավելի շատ զգում ես, թե ինչպիսի ստեղծագործություն է, ինչպես է գրել, որ երգիչը կարողանա կատարի այդ երգը։ Մի խոսքով շատ բարձր եմ գնահատում Խաչատուր Ավետիսյանին եւ շատ հպարտ եմ եւ ուրախ եմ, որ մի մասնիկ եմ կազմելու այս համերգին, լինելու եմ մասնակցելու եմ այս համերգին երկու երգով։ Որոնք են դրանք? Այսպես թե գնա եւ սիրուս կսպասեմ երգերն են, եւ այսպես թե գնա երգը Գրիշա Ավետիսյանը ինձ այդ երգը տրամադրեց, եւ այդ ժամանակ շատ քիչ էր կատարվում այդ երգը, այսինքն իմ սերնդակիցները ավելի քիչ էին կատարում։ Մոտ մի 10 տարի առաջ, եւ ուրախ եմ, որ մայստրոյի իմ վարպետից կատարումից հետո նորից այդ երգը կարողացա ինչ-որ մի ձևով, իհարկե վարպետի պես չեմ կատարում, բայց կարողացա երգեմ, բայց արդեն նորովի գործիքավորումով։ Այդ այ ուզում հարցնել, արդյոք համերգի ժամանակ կլինի նորովի մոտեցում, թե պահպանվելու է օրիգինալը։ Ոչ, լինելու է նորովի գործիքավորում է լինելու, շատ հետաքրքիր գործիքավորումը կատարել է Կարեն Մարկարյանը երկու ստեղծագործությունների հետ, եւ ուրախ եմ, որ կատարելու եմ, եւ չգիտեմ, երևի թե այսպիսի համերգներ շատ քիչ են, այսպիսի արդիթներ շատ քիչ է, որ այն հանդիսատեսը, որոնք որ իրոք ընդունում են մեր երաժշտությունը, որ գնահատում են, արդիթներ է լինում, որ բարձրաձայնում են, այսօր մեր երաժշտությունը մի փոքր ուրիշ տեղ է գտնվում, այս արդիթն է, որ կան, եւ ապացուցեմ, որ այո, մեծ կոմպոզիտորի համերգին եղանքներ կա, որը պատմական համերգ է լինելու 90-ամյակներ Խաչատուր Ավետիսյանը, եւ կուզենա, որ մասնակցեն մարդիկ, կան եւ լսեն նորից։ Հովհաննես, արդյոք սա առաջին համերգն է Խաչատուր Ավետիսյանին նվիրված։ Չէ, եղել են համերգ, նորից ես մասնակցել եմ, ուրախ եմ դրա համար, բայց այսպիսի մեծ մասշտաբով, այո։ Եղավ Հովհաննես, անչափ շնորհակալ եմ քեզ այսօր այստեղ գտնվելու համար եւ որոշչապով եւս լուսաբանելու այս գեղեցիկ համերգային ծրագիրը, իսկ ձեզ սիրելի հեռուստադիտող պարզապես խորհուրդ եմ տալիս անպայման ձեռք բերել տոմսերը եւ հունիսի 19-ին գտնվել Glendale Presbyterian եկեղեցում, որտեղ տեղի կունենա, ինչպես արդեն նշեցին, կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի 90-ամյակին նվիրված համերգային ծրագիրը, որտեղ էլ դուք կարող եք եւս մեկ անգամ տեսնել ձեր շատ սիրելի կատարողներին, արվեստագետներին։ Դե ինչ, շնորհակալություն Մհեր, շնորհակալություն իմ գործընկերներին եւ իհարկե շնորհակալություն ձեզ ձեր ուշադրության համար։ Քեզ եւս շնորհակալություն Մեգի, կհանդիպենք արդեն վաղը Տաղավարում, եւ այսպես մենք շարունակում ենք հաղորդման վերջին հատվածում քննարկել ամենաթոփ եւ քննարկվող թեմաները։
Հենրիխ Մխիթարյանի տրանսֆերը կարծես դարձել է ամենօրյա քննարկման ամենակարևոր թեմաներից մեկը, արդեն ամերիկյան պարբերականներից մեկը անդրադառնալով Հենրիխ Մխիթարյանի տրանսֆերին նշել է, որ նա տեղափոխվում է Manchester United. Լոնդոնի Արսենալը շարունակում է հետաքրքրել Հայաստանի ազգային հավաքականի եւ Դորտմունդի Բորուսիայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի ծառայություններով. 27-ամյա կիսապաշտպանը, ով նախորդ մրցաշրջանում բոլոր մրցաշարերում խփել է 24 գոլ, հրաժարվել է նոր պայմանագրի ստորագրել Դորտմունդի ակումբի հետ. Արդեն 4 ամիս Մխիթարյանը մերժում է նոր պայմանագրի ստորագրել։ Bild-ի հետ հարցազրույցում ասել է Բորուսիայի մարզական տնօրեն Յանս Յոհիմ Վացկենը։ Արսենալի գլխավոր մարզիչ Արսեն Վենգերը հասկանում է, որ Մխիթարյանի տրանսֆերը իրական արժեքը ավելի ցածր արժեքով ձեռք բերելու հնարավորություն է ստեղծվել, քանի որ կիսապաշտպանի գործող պայմանագրի ժամկետը լրանում է 2017 թվականի հուլիսի 1-ին։ Այնուհանդերձ Manchester United-ը եւս հետաքրքրված է Մխիթարյանի ծառայություններով։ Կարմիր սատանաների 19 միլիոն ֆունտ առաջարկն արդեն մերժվել է, այս մասին գրում է Express Բարբերականը։ Մխիթարյանի գործակալ Մինո Ռայոլան Bild-ի հետ զրույցում ասել է, որ Հայաստանի հավաքականի կիսապաշտպանը նախընտրում է տեղափոխվել Old Trafford։ Manchester United-ը հետաքրքրված է նրա ծառայություններով, Միկին ցանկանում է միանալ նրանց, տեսնենք թե ի վերջո Մխիթարյան ուր կտեղափոխվի։ Որ կարծում եմ, որ դա շատ հետաքրքիր նորություն կլինի իրականում, որովհետև նրա պայմանագիրը ավարտին է հասնում եւ ասում են, որ եթե միջև ավարտը նա չորոշի, նրա գինը կարող է մի փոքր ավելի նվազել։ Կարծում եմ, որ Մխիթարյան այնքան խելացի է, որ հասկանա դրա մասին եւ պիտի դրա մասին չէ, որ պիտի, այո, գրեն։ Օրինակ կապված Դեվիդ Բեքհեմի ընտանիքի հետ նրանց զավակների, նրանք ի դեպ ունեն 3 երեխա, նրանք ունեն 3 տղա եւ 3 տղա, այո, եւ 1 աղջիկ։ Նրանց 17 ամիս մի որդին հայտնվել է Խոսքը Brooklyn Beckham-ի մասին է։ Այո, Brooklyn Beckham-ի մասին է։ Նա հայտնվել է հանրահայտ շապիկի վրա։ Հետաքրքիր է ինձ համար, օրինակ, հետաքրքիր է ինչով է զբաղված նրա ծնողները, այն առումով, թե որ ուղղությամբ են ուզում նրանց որդին, որպեսզի գնա եւ Brooklyn-ը շատ հետաքրքրված է սպորտով, նա պրոֆեսիոնալ ֆուտբոլով է զբաղվում եւ միաժամանակ նաեւ նկարահանվում ամենատարբեր գովազդային արշավներում։ Այո, նրա կարծով շապիկում լինելը ոք ամսագրի շապիկի լինելը, կարծում եմ, դա քիչ նվաճում չէ 17 տարեկան նում, իսկ այն մասին, թե պարբերականները նշում են, որ Բեքհեմ ընտանիքը Մեքսիկայից եկել էր Լոնդոն, որպեսզի մասնակցի հանրահայտ միլիարդատեր հայ ընտանիքի ծննդյան տարեդարձին, իդեպ նրանք շատ ճանաչված մի ընտանիք են, որ Ջոն եւ Ռաֆի Մանուկյանն են հայ ազգի ներկայացուցիչները, իդեպ Լոնդոնում, որ ովքեր որ շատ մեծ ճանաչում ունեն, եւ պարբերականները դրա մասին բազմիցս նշել են։ Եվ հաջորդ նորությունը կապված է արդեն ԱՄՆ նախագահական ընտրությունների նախընտրական արշավին, Քլինթոնի եւ Դոնալդ Թրամփի հակամարտությունը կարծես հասել է իր կիզակետին եւ կան նահանգներ, որոնք համարվում են տատանվող նահանգներ։ Տատանվող նահանգներում 5%-ով առաջ անցել Քլինթոնը Թրամփից հարցումների արդյունքում։ ԱՄՆ նախագահի դեմոկրատ տեղնացու Հիլարի Քլինթոնը, այսպես կոչված 11 տատանվող նահանգներում առաջ անցել իր մրցակցին հանրապետական Դոնալդ Թրամփին, ով 44.8% ունի եւ 39.8%-ի հարաբերությամբ այս գործակիցը փոխվել է։ Այս մասին հայտնում է պարբերականներից մեկը։ Քլինթոնը տատանվող նահանգներում 5%-ով առաջ անցել Թրամփին, նա նաև առավելություն ունի 11 նահանգներից 8-ում։ Տատանվող նահանգները ԱՄՆ-ում երկու խոշորագույն կուսակցություններից ոչ մեկը չի ստացել ընտրողների կայուն մեծամասնության աջակցությունը եւ նրանց ձայների համար ինտենսիվ պայքար է ընթանում։ Պոլիտիկոյի տեղեկություններով այս նահանգների թվում են Այովան, Վիրջինիան, Վիսկոնսինը, Կոլորադոն, Միչիգանը, Նևադան, Նյու Հեմփշիրը, Օհայոն, Փենսիլվանիան, Հյուսիսային Կալիֆոռնիան եւ Ֆլորիդան։ Տեսնենք, թե ինչպես կավարտվի այս հակամարտությունը։ Հուսով ենք, որ adekvat եւ հայերիս համար կարեւոր ու այսպես ասած նպատակային որոշում, որովհետեւ հայոց հարցը մնում է նաեւ ինչ որ առումով կախված Միացյալ Նահանգների նախագահի ցեղասպանություն եւ դիտի օգտագործումից։ Բայց նման այս դեպքում դա չեն կարող խոսել, որովհետեւ նրանք որևիցե մեկը չի տվել ոչ մի հայտարարություն եւ ոչ մի խոստումներ։ Բայց յուրաքանչյուր անգամ ԱՄՆ երկրում եւ ԱՄՆ քաղաքացի հայերը ընտրելիս նախագահ առաջնորդվում են այդ հավակնությամբ, թե ով վերջապես նախագահներից կարտահայտի հայոց ցեղասպանություն եզրույթը։ Անցում կատարենք մի այլ թեմային, պարբերականները նշում են եւ 58 ամյա Շերոն Սթոունին նկատել են փողոցում իր տղաների հետ քայլելուց, նրա նա ունի 2 տղա, ովքեր որ որթեգրված են, 10 եւ 11 ամյա նրա զավակները, իդեպ նշում են, որ նա շատ սեքսուալ եւ գեղեցիկ կազմվածքով է հանդես եկել, Շերոն Սթոունը 58 ամյա, իդեպ նշեմ, նրանք նշում են, որ նրա զգեստը մի փոքր կարճ տաբատով է եղել եւ նրա կազմվածքը նրա
նրան թույլ է տալիս, որ այդ տարիքում նա գրի այդ հագուստը եւ բարբերականը նշում է, որ նա դեռ չի շտապում հագնել այդ տարիքային մի փոքր բարձր տարիքային կանանց վրա, այսինքն հագուստ, որը ավելի կարկարում են կանայք, ովքեր որ մի փոքր ավելի տարիքով մեծ են։ Անվիճելի է Շերոն Սթոնի գեղեցկությունն անգամ այս հասուն տարիքում եւ իրականում նա շարունակում է ցնցել ու գայթակղել բոլորին։ Եվս մեկ գեղեցկուհի, Սինդի Քրոֆորդը, ներկա է գտնվել Մոսչինո ապրանքանիշի ցուցադրություններից մեկին։ Մոսչինո ապրանքանիշը ներկայացրել էր վերջին հավաքածուն, որտեղ բնականաբար հանդես են եկել տարվա գլխավոր նորաձևության տրենդերը։ Մոսչինը շարունակում է մնալ պրետապորտե հագուստի լավագույն ապրանքանիշերից մեկը, և Սինդի Քրոֆորդի որդին հայտնվել է հենց ռանվեյի վրա նորաձևության այս ցուցադրության ընթացքում, առաջին անգամ նա մասնակցել է այս ցուցադրության, որը եւս կարելի անսպասելի համարել, որովհետեւ նրա դուստրը եւս արդեն մոդելային հստակ կարիերա է սկսել, եւ Սինդի Քրոֆորդի տղան եւս փաստորեն որոշել է դառնալ մոդել։ Իրենց ներկայությամբ նաեւ պատվել են Katy Perry-ն, Cindy Crawford-ը, ինչպես տեսնում ենք, ինչպես նաեւ Kelly Osbourne-ը, եւ իհարկե ամենատարբեր արտիստներ եւս։ Գլխավոր ինֆորմացիոն առիթը շարունակում է մնալ տարվա գլխավոր տենդենցները։ Հիմնականում այս անգամ եւս Մոսչինո ներկայացրել է թունավոր ակտիվ գույներ, որոնք ամենաշատն են այս ամառ նորաձևին։ Իդեպ Մոսչինո բրենդ սիրողները, կարծում եմ, դա մի այլ տեսակի մարդիկ են, ովքեր որ սիրում են աբստրակտ եւ տարբեր գույների հագուստներ, օրինակ այդ Մոսչինո կարողները, կարծում եմ, մի փոքր ավելի համարձակ պիտի լինեն։ Կան ունի տարբեր, այո, չմոռանանք, որ Մոսչինո ապրանքանիշ նախորդ տարվա ընթացքում օգտագործել էր որպես պայուսակներ կամ շապիկներ տղամարդկանց եւ կանանց համար տան քիմիական մակրող նյութերը։ Օրինակ մենք հիշում ենք, թե ինչ նյութերով կարելի է մակրել ապակին կամ օրինակ հեռուստացույցի էկրանը, եւ այդ ապրանքանիշերի այդ ասած տարաներից, շշերից նա ստացել էր հագուստ, որը պրետապորտ, այսինքն կրելի հագուստ է, ինչը բարձր նորաձևության մեջ այնքան էլ հաճախ չի հանդիպում։ Իդեպ ինձ հետաքրքիր է, դու որից անգամ մտածել ես, որ կարող է ազդել գույնը, կարող է ազդել քնի վրա։ Իհարկե, ես օրինակ օգտագործում եմ սև սավաններ, որոնք որ ասում են աչքի համար, այո, անկեղծ, որոնք ասում են աչքի համար ամենահանգստացնող գույնը։ Երբեք մտկովս չէր անցնի։ Այ Օքսֆորդի համալսարանի հետազոտողները ուսումնասիրել են, թե ինչպես է տարբեր գույների լուսավորությունը եւ ասենք առասարակ գույնը ազդում մարդու քնի վրա։ Եթե գույները լինում են մուգ, բաց կամ, չգիտեմ, նյարդայնացնող, այ հետազոտությունների հետևանքով հասել են այն եզրահակացությանը, որ ամենա հաճախակի ավելի շատ երկար քուն ապահով գույնը դա կապույտ գույնն է, 7 ժամ 52 րոպե ապահովել այս գույնը, եւ արտանալիս մարդիկ ասում են, որ երջանկության ինչ որ հորմոն է իրենց մոտ արտանում։ Երկրորդ տեղում է դեղին գույնը, այսինքն սավանը թե սենյակը, դա կարեւոր չէ, ընտրելիս գույնը պետք է մտածենք նախապես, որովհետեւ դա ննջարան է, որտեղ որ մենք հանգստանում ենք, մեր նյարդերն են հանգստանում եւ վերականգնվում ենք։ Երկրորդ տեղում է դեղին գույնը, որը ապահովել է 7 ժամ 40 րոպե, դեղին գույնը մարդկանց մոտ հանգստության ինչ որ մի զգացողություն է առաջացրել։ Երրորդ տեղում է կանաչ գույնը, որը արտանալից մարդիկ զգացել են պոզիտիվ զգացողություններ։ Չորրորդ տեղը արծաթագույնն է, եւ նարնջագույնը 5-րդ տեղում է։ Իդեպ տարբեր գույները նշվում են, բայց ամենակարևորը եւ ամենահանգիստ գույնը համարվել է քնի համար կապույտ գույնը, բաց երանգների, բաց կապույտի մեջ։ Այնպես որ գույնը ընտրելիս, ննջասենյակի գույնը ընտրելիս, կարծում եմ, որ արդեն ձեզ խորհուրդ տվեցինք, որպեսզի դուք արդեն որոշեք ինչ գույն ներկեք ձեր ննջասենյակում։ Եվ վերջին նորությունը, չկա ինֆորմացիոն օր առանց Քարդաշյանների, այս անգամ եւս Քիմ Քարդաշյանը հայտնվել ամերիկյան պարբերականների առաջին էջերում։ Այս անգամ Քիմը իր փոքրիկ 3-ամյա նորթի ծննդյան տարեդարձն է տոնել Դիսնեյլենդում։ Նորթը իր հետ տարել է նաև իր ընկերներին, ինչպես նաև Քիմին միացել է Քանյա Ուեսթը, Քորտնի երեխաները Մեյսոնն ու Պենելոպեն, Քորտնի երեխաների հայրը Սքոտ Դիքսը, եւ ինչպես նաև նրանց ընտանիքի այլ ընկերներ եւս։ Փոքրիկ նորթը արքայադստեր կերպարով է, ինչի մասին վկայում են նաև մամուլում տարածված նյութերն ու տեսագրությունները։ Եվ ահա Քարդաշյան եւ Ջեներ ընտանիքի գերդաստանը կրկին դատական գործի մեջ է հայտնվել, այս նորությունը եւս դարձավ ամենակննարկվողը։ Բանն այն է, որ Agency for the Performing Arts ընկերությունը դատի է տվել Քարդաշյանների ընտանիքին։ Վերոնշալ ընկերությունը, որը սպասարկում է Marriott Hotel-ների եւ Lamborghini-ին 2009 թվականին պայմանագիր է կնքել Քիմի, Քլոյի, Քորտնի, Քայլի եւ Քենդլի հետ, ինչպես նաեւ Ռոբի հետ։
որ նրանք օգտվեն Գերդաստանի պայմանների ֆիրմաների հետ եւ պայմանագրեր կնքեն հենց նրանց հետ։ Ընկերության ներկայացուցիչը հավաստիացնում է, որ այդ ժամանակից ի վեր Քարդաշյանների Գերդաստանը իրենց օգնության բազմաթիվ գործարքներ է կնքել զանազան ֆիրմաների հետ, թողարկելով հագուստի եւ կոսմետիկայի օծանելիքի կոշիկի սեփական հավաքածուներ եւ դրանով միլիոններ վաստակել։ Սակայն հարկեր չեն վճարել հենց այս ընկերությանը, ինչի դատական հայցն արդեն ներկայացված է դատարան եւ հուսանք, որ Քարդաշյանները որևէ վնաս չեն կրի այս դատական հայցից։ Իդեպ գիտես ամենահարուստ երկրները որն են եւ որն են 10 այն հարուստ երկրները, որը որ կարող եմ արագ ուղակի ժամանակի առումով արագ նշեմ, առաջի 10-րդ տեղում է Ավստրիան, 9-րդ Իռլանդիան, Հոլանդիան, Շվեյցարիան, 6-րդ տեղում գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, 5-րդ տեղում Սինգապուրը, Նորվեգիան, 3-րդ տեղում Դուբայը, 2-րդ տեղում ուրեմն Լյուքսեմբուրգը, իսկ առաջի տեղում որպես այդպիսին մարդու համար ամենահարմարավետ քաղաքը դա համարվում է Քաթարը։ Հարմարավետ թե հարուստ, հիմա դա հարուստ եւ հարմարավետ, այսինքն VVP-ից ելնելով, այսինքն նրա այն զամբյուղի մինիմալ ծախսը, որը նրան աշխատավարձ եւ ապրելակերպը իրեն թույլ է տալիս լավ զգալ։ Հիանալի է։ Եվ այսպես շնորհակալություն ուշադրության համար, սա բարի լույս հայրներ Փանարմենյանի եթերում 1 ժամ 40 րոպեների ընթացքում մենք փորձեցինք ձեզ ավելի դինամիկ եւ ինֆորմացիա լի առավոտ հաղորդել։ Հուսով ենք, որ դա մեզ մոտ ստացվի։ Շնորհակալություն Ինային եւ շնորհակալություն ինձ։ Լավ ձեզ խաղաղ եւ դրական լիցքերով օրենք ցանկանում։ Առայժմ։